Գերմանիայի Բունդեստագն հունիսի 2-ին ընդունեց հայոց ցեղասպանությունը դատապարտող բանաձևը։ Դեմ է քվեարկել միայն մեկ պատգամավոր, ևս մեկը ձեռնպահ է մնացել։ 101 տարի առաջ Օսմանյան կայսրությունում հայերի ու մյուս քրիստոնյաների ցեղասպանության հիշատակին անվանումով բանաձևը ներկայացրել էր իշխող խորհրդարանական մեծամասնությունը։ Բունդեստագը խոնարհվում է 101 տարի առաջ Օսմանյան կայսրությունում հարկադիր տեղահանության և ջարդերի ենթարկված հայերի և մյուս քրիստոնյա փոքրամասնությունների առջև։ Խորհրդարանը դատապարտում է երիտ թուրքական կառավարության արարքը, որը հանգեցրեց Օսմանյան կայսրությունում հայերի գրեթե ամբողջական բնաջնջմանը։ Բացի այդ, ջարդերին զոհ գնացին այլ քրիստոնյա փոքրամասնությունների ներկայացուցիչներ, ասորիներ, խալդեր։ Երիտ թուրքական կառավարության հրամանով 1915-ի ապրիլի 24-ին Օսմանյան Կոստանդնուպոլսում սկսվեցին ավելի քան 1 միլիոն հայերի պլանավորված աքսորնու ջարդերը, նրանց ճակատագիրը զանգվածային բնաջնջումների, էթնիկ զտումների, վտարումների և այո ցեղասպանությունների, Ֆյոլքերմորդ օրինակ է, որոնցով այդպես սարսափելիորեն նշանավորվեց 20-րդ դարը։ Դրա հետ մեկտեղ մենք գիտակցում ենք Հոլոկոստի առանձնահատկությունը, որի համար Գերմանիան իր մեղքն ու պատասխանատվությունն է կրում, ասված է Բունդեսթագում ընդունված հայոց ցեղասպանության վերաբերյալ բանաձևում։ Բունդեսթագի առաջ հայ երիտասարդները երգով ու պարով ողջունեցին ցեղասպանության բանաձևի ընդունումը, շնորհակալություն Գերմանիա վանկարկումներով։ Հայոց մեծ եղեռնի 100-ամյա տարելիցին անցյալ տարի Հայաստաներ ժամանել նաև Գերմանիայի Բունդեսթագում քրիստոնյա դեմոկրատական միություն կուսակցության պատգամավոր հայ-գերմանական ֆորումի նախագահ Գերմանիայի Թյուրինգիա մարզի Զալեհորցլանդ-Քրայս քաղաքի քաղաքապետ Ալբերտ Վայլերը, մասնակցելու 2015 թվականի ապրիլի 22-ին և 23-ին Երևանում կայացած ընդդեմ ցեղասպանությունների հանցագործության խորագրով միջազգային գլոբալ ֆորումին։ Այդ օրերին ճանաչողական այցով նա եղավ նաև Սևանում, հանդիպեց Սևան համայնքի ղեկավար Ռուդի Ղուկասյանի հետ։ Ալբերտ Վայլերին ուղեկցում էր Գերմանիայի Դաշնային Հանրապետությունում Հայաստանի Հանրապետության արտակարգ և լիազոր դեսպան Աշոտ Սմբացյանը։ Հանդիպման ժամանակ Ռուդի Ղուկասյանը և Ալբերտ Վայլերը խոսել էին Երևանում կայացած գլոբալ ֆորումի, ինչպես նաև ցեղասպանության օրվա նախորդին Բեռլինի Մայր տաճարում մատուցված պատարագից հետո Գերմանիայի նախագահ Յոախիմ Գաուկի ելույթում 1915 թվականին Թուրքիայում կատարվածը ցեղասպանություն որակելուն, ինչպես նաև Բունդեսթագի կողմից 1915 թվականի իրադարձություններին առաջիկայում ճիշտ գնահատական տալու մասին։ Ալբերտ Վայլերը իր զորակցությունն էր հայտնել այդ հարցում, նշելով, որ հպարտ է, որ Երևանում մասնակցել է ընդդեմ ցեղասպանությունների հանցագործության համաշխարհային գլոբալ ֆորումին, շեշտելով, որ մարդկության դեմ գործած ոչիշների դեմ պետք է պայքարել միասին, որպեսզի առաջիկայում չկրկնվեն նման դեպքեր։ Ես այսօր շատ ուրախ եմ հյուրընկալվելու այստեղ։ Պարոն քաղաքապետի հետ քննարկեցինք ֆորումի վերաբերյալ հարցեր, ցեղասպանության 100-ամյա տարելիցի արթիվ մտքեր փոխանակեցինք, նաև խոսեցինք համագործակցության հեռանկարների և տուրիզմի բնագավառում ծրագրերի և փոխանակման մասին։ Սևանը ձմեռային և ջրային սպորտի զարգացման լավ հեռանկարներ ունի։ Մեծ աշխատանք կանելու իրազեկման առումով, որպիսի մարդիկ ծանոթանան Սևանին, դրանով իսկ խթանելով Սևանում տուրիզմի զարգացմանը։ Ալբերտ Վայլերը Բունդեսթագում հանդես էր եկել հայ-գերմանական բարեկամության ֆորումի գաղափարով, որը իր մեջ համախմբել էր բազմաթիվ պատգամավորների և քաղաքական ուժերի ներկայացուցիչների և 2015 թվականին տեղի էր ունեցել այդ ֆորումի հանդիսավոր բացումը։ Ֆորումում ներգրավված են տարբեր միջազգային և տեղի կազմակերպություններ, քաղաքական ուժեր և իհարկե տեղական ինքնակառավարման մարմինների ներկայացուցիչներ։ Սևան համայնքի ղեկավար Ռուդիկ Ղուկասյանը հունիսի 2-ին, երբ Գերմանիայի Բունդեսթագն ընդունեց հայոց ցեղասպանությունը դատապարտող բանաձևը, պատմական այդ օրը իր երախտիքի խոսքն է հղել Գերմանիայի Դաշնային Հանրապետությունում Հայաստանի Հանրապետության արտակարգ և լիազոր դեսպան Աշոտ Սմբացյանին և հայ-գերմանական ֆորումի նախագահ Ալբերտ Վայլերին, որում ասված է. Հարգարժան պարոն Սմբացյան, այսօր Բունդեսթագի կողմից հայոց ցեղասպանության ճանաչումը և բանաձևի ընդունումը ևս մեկ անգամ փաստում են այն ճշմարտությունը, որ նպատակասլաց աշխատանքի և ճիշտ դիրքորոշման, պատմական իրադարձությունների նկատմամբ պատասխանատվության շնորհիվ հնարավոր է արձանագրել լուրջ հաջողություններ, և Գերմանիան կարողացավ 1915 թվականին տեղի ունեցած ոչրագործությունները կոչել իրենց անունով, տալով համապատասխան գնահատական։ Սա առաջադեմ մարդկության հաղթանակներից հերթականն է, իդեմս գերմանացի ժողովրդի։ Հայ ժողովուրդը երախտապարտ է այս բանաձևի ընդունման համար, որին սպասել է երկար ժամանակ, որը պատմական արդարությունը վերականգնելու ճանապարհին լուրջ ու հիմնարար քայլ է։
Այսօր ես էլ միանում եմ այն բազմաթիվ շնորհավորանքներին եւ երախտագիտության խոսքերին, որոնք հնչել եւ հնչելու են առաջիկայում, առավել ամրապնդելով հայ-գերմանական բարեկամությունն ու համագործակցությունը։ Անշուշտ կարևորում եմ նաեւ ձեր աշխատանքն այս գործընթացում, միաժամանակ ցանկանում եմ ձեր միջոցով իմ երախտագիտությունը հայտնել Գերմանիայի Բունդեսթագի պատգամավոր հայ-գերմանական ֆորումի նախագահ Թյուրինգայի մարզի Զալե-Հոլցլանդ-Քրայս քաղաքի քաղաքապետ Ալբերտ Վայլերին, ով իր ակտիվ դիրքորոշմամբ համարձակ ու հստակ ձևակերպումներով իր ելույթով անուրանալի ավանդ ունեցավ հայոց ցեղասպանության ճանաչման գործում։ Հարգարժան պարոն Սմբատյան, ցանկանում եմ կրկին հիշեցնել, որ Սևան համայնքը հայտնում է իր պատրաստակամությունը համագործակցելու Գերմանիայի Զալե-Հոլցլանդ-Քրայս քաղաքի հետ։ Ակնկալում ենք ձեր գործնական աջակցությունն ու միջամտությունը։ Կարծում եմ այս համագործակցությունը լինելու է հայ-գերմանական բարեկամության վավերագրերից մեկը, որը ճանապարհ է հարթելու նոր նախաձեռնությունների ու ծրագրերի համար։